Երեխաները շատ ակտիվ են, որը ողջունելի է, սակայն այդ ակտիվությունը կարող է բերել տարբեր վնասվածքների, ամենաչնչին վնասվածքից մինչև պոլիտրավմաներ։ Թեթև քերծվածքները, սալջարդերը, կապանների գերձգումը հիմնականում բուժում չի պահանջում, սակայն խորհուրդ է տրվում դիմել տեղամասային պոլիկլինիկա։ Գլխի և ողնաշարի վնասվածքների դեպքում ցանկալի է հիվանդի տեղափոխումը բուժհաստատություն կազմակերպել շտապ օգնության մեքենայով։ Կոտրվածքի ժամանակ հիմնականում լինում է վերջույթում տեղային ցավ, այտուց, դեֆորմացիա, շարժումների սահմանափակում։ Այս դեպքում խորհուրդ է տրվում կատարել վերջույթի անշարժացում կախակալի, ֆիքսատորի կամ շինայի օգնությամբ։ Բաց վերքերի ժամանակ խորհուրդ է տրվում վերքը ծածկել ստերիլ կամ մաքուր վիրակապով, դեֆորմացված վերջույթը խորհուրդ է տրվում անշարժացնել տվյալ դիրքում։ Այս ամենը կատարելուց հետո ցուցված է նեղ մասնագետի խորհրդատվություն։